Աշխատանքային այցով այսօր կապանում էր Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը։ Կապանի համայնքապետարանում կայացած հանդիպման ժամանակ նախարարը համայնքապետարանի աշխատակիցներին, համայնքի ավագ հանուն ու գյուղական բնակավայրերի ղեկավարներին ներկայացրեց համայնքի ղեկավարի պաշտոնակատար Նարեկ Ղահրամանյանին։ «Շատ կարևոր ու պատասխանատու գործ է վստահված պարոն Ղահրամանյանին», ասաց Սուրեն Պապիկյանը։ «Նա իր առաքելությունը պետք է պատվով կատարի, մինչև առաջիկա ընտրությունները»։ Դուր է սկսվում նաև մարզերի տարբեր հատվածներում, տարբեր քաղաքներում, որովհետև հանրային փոփոխությունների պահանջը խափանցում է հանրապետության բոլոր անկյուններ և իհարկե իշխանությունները պետք է ապահովեն, որ այս գործընթացը տեղում է հանգիստ ու սահմանում։ Հիմա մենք Կապան քաղաքում լուրջ գործընթացի առաջին կանգնած, պիտի ունենանք նոր ընտրված քաղաքապետ և այդ գործընթացը մինչև նոր ընտրություններ, այդ կարևոր կազմակերպչական նաև քաղաքի բնականոն գործընթացը աշխատանքը կարգավորելու պատիվը, նաև ծանրությունը դեռ մենք դրել ենք պարոն Նարեկ Ղահրամանյան ուսերի, կարծում եմ սա մեծ պատիվ է Հանրապետության ըստ իսկ ուներ չոր քաղաքի ղեկավար լինելը, դա շատ պատասխանատու պարտավորություն է, ես վստահ եմ, լիավորսեմ, որ պարոն Ղահրամանյանը դա կանի մեծ պատվով, հետևողականության, իհարկե այս գործում ամենաառաջ կառավարությունը, ասպետը, հուսով եմ նաև Կապան քաղաքի քաղաքապետարանի աշխատակազմը այս պատասխանատու գործում կանգնած է քաղաքապետի պաշտոնակատարի ոգի, որովհետև այնինչ այսօրվա հայաստանյան համայնքներում կա, այն սպասումը և այն անմխի քարիճակը, որ առկա է, բնականաբար հաճախ սպասումների և առկա վիճակի միս բալանս կա, բայց մենք պարտավորություն ենք վերցրել այս փոփոխությունները, քայլ առ քայլ նաև պիտի հասնեմ տնտեսական, սոցիալական տարբեր հնարավորներին և այս համատեքստում շատ կարևոր է Հայաստանի տարածքային կառավարման հիմնադրամը համաչափ զարգացնել։ Մենք պիտի հետևողական լինենք, որ արդար ընտրություններ տեղի ունենա և բնականաբար արդար ընտրությունների արդյունքում ձևավորված տեղական ինքնակառավարման մարմինները միմյանց հակակշռելու հնարավորություն ստանան։ Իհարկե մենք նաև ամենը ճանաչենք քաղաքական նիստերի լուսաբանման, համայնքների թափանցիկ աշխատանքի, շատ են խնդիրները բոլոր համայնքներում, դրանք տարածվում են, այնուամենայնիվ սա հաղթահարելի է և այս գործում շատ կարևոր են համարում նաև ավագանի հետևողական աշխատանքը։ Եվ ուզում եմ այս պատասխանատու ամիսների ընթացքում, կարևոր ամիսների ընթացքում հաջողություն հաղթել պարոն Ղահրամանյանին, շնորհավորել նրան այս տեղակատարման կապակցությամբ և մաղթել բեմում աշխատանքը։ Սյունիքի մարզպետ Կարեն Համբարձումյանը իր աջակցությունը հայտնեց Կապան համայնքի ղեկավարի նորանշանակ պաշտոնակատարին։ «Մենք բոլորս մեկ մարդու պես պետք է լուծենք բոլոր արտահայտությունները, մինչև կլինեն ընտրությունները, նոր հետո արդեն այն ինչը որ կախված է համայնքապետից, մենք բոլորով միանշանակ կպահանջենք համայնքի ղեկավարից լուծի իր առջև դրված առաջնային և բոլոր ընտրությունները, բայց մինչև ընտրությունները մենք հորիզոնացում չպետք է թույլ տանք, որպեսզի կապանցին զգա, որ այսօր խնդիր կա համայնքում, չգիտեմ դա կլինի արտահայտության մասով, չգիտեմ դա կլինի ֆինանսական աջակցության մասով, խնդիրները շատ են և այդ ամեն ինչը ես միանշանակ տեսնում եմ, դրա լուծումը տեսնում եմ, որ պետք է մենք բոլորս միասնական լինենք»։
Նարեկ Ղահրամանյանն էլ իր հերթին վստահեցրեց, որ արդարացնելու է թե կառավարության և թե իր համակարգացիների սպասելիքները։ Իմ նշանակվելու հաջորդ օրը ես հայտարարել եմ, որ ակնկալում եմ մեր կառավարությունների աջակցությունը համակարգապետին և համակարգապետարանին երկրում դրական փոփոխությունը և ամեն ինչ։ Անկախ ամեն տարաձայնություններից, քաղաքական, ոչ քաղաքական, ես պատրաստ եմ համագործակցել բոլորի հետ։ Ուսամ միասին թեկուզ երկար ժամանակահատվածում կարող ենք դրական փոփոխություններ ներդնել։ Սուրեն Պապիկյանը պատրաստակամություն հայտնեց պատասխանելու ներկաների հարցերին, իսկ դրանք տարբեր էին, սկսած բնակավայրերում ոռոգման և խմելու ջրի բացակայությունից, ներհամայնքային ճանապարհների անմխիթար վիճակից մինչև վառելափայտի ձեռքբերում և գազաֆիկացում։ Հնչում են նույնատիպ հարցեր, այսինքն վերաբերում անտարալիքի, վառելիքի, վերաբերում ճանապարհների։ Իվակ կարող ասել, որ նոր կառավարությունը հետևողական է լինելու և տարածքային համաչափ զարգացումը, ինչպես իմ խոսքում ամենից նշեցի, մեծ համար լինելու է մեր գործողությունների համաձայն ձեռքին։ Բայց այստեղ շատ կարևոր է համայնքի դերակատարումը։ Անկախ դրանից թե նախկինում ինչպես է եղել, այս հիմա մազեր այցելելուց հետո լինում են դեպքեր, երբ ինձ մոտ եմ հրավիրում նաև համայնքապետերին կամ հանձնարարականը մասպետարանների և առնել մասպետները ենք են դրանց պատվում։ Ձեր զույգի մազով դեռևս նման քայլեր չեն ձեռնարկվել, բայց ձեր ուսի խնդիր ունենք համայնքային բյուջեի, սեփական միջոցների և պետության կողմից տրվող դոտացիայի ճիշտ օգտագործում։ Տարիներ շարունակ ունենք չարաշահումներ, ընդ որում ես արդեն արդյունք եմ ունեցել ասելու այս մասին, որ ցավոք սրտի ցավով է սանիշում, որ համայնքից ստանում են բողոք բնակիչներից և վարչական վերահսկողությունը գնում է իմ բողոք անդրուս պրոյեկտում, պարզվում է, որ այստեղ ակնհայտ է չարաշահումներ, ընդհուպ քրեական կարևոր պարունակող չարաշահումներ, դա շատ վատ է, ցավալի է ասել։ Այդ ես շարունակ մեր համայնքները և համայնքային բյուջեները օգտագործվել են այնպես, ինչպես ցանկացել է համայնքապետը շատ դեպքերում իր կամակատար ավականին։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որ կամակատար ավականի երբևէ համայնքներում չունենանք, որ համայնքապետի ու ավականու լիազորությունները լինեն ամեն մեկի միտելու, այսինքն միմյանց հակապշել։ Համայնքի ինքնուրույնության և միջոցների ճիշտ բաշխման օգտագործման համար միապետությունը դա։ Մենք մեր մասով հետևողական։ Մենք հանրությանը պիտի նշտապես, ընդ որում միական չէ, թե համայնքապետը իշխանության տեղեկատվության մասը փորձ, այսինքն անկախ նրանից, դրա համայնքի ղեկին, ինքուսակից ընկերն է, կայի ուսարության ներկայացուցիչ, ոչինչ չի փոխվի։ Հայաստանի Հանրապետության գերակայ օրենքը և բոլոր նրանք, ովքեր այդ օրենքը փորձ են շրջանցել, պատժվել օրենքի ամենայն ուսուցիչ։ Սա ասում եմ ամենայն պատասխան։ Քանի որ առջևում ընտրություններ են, ուստի շատերին է հետաքրքրում այն հարցը, թե արդյոք համայնքի ղեկավարի պաշտոնակատարը առաջիկայում նաև համայնքի ղեկավարի թեկնածու է առաջադրվելու։ Դա իր որոշումն է լինելու, այսինքն քանի դեռ Պաշտոնյան դրա մասին չի խոսել, ես խոսեմ դրա մասին, իհարկե չեմ կարող, որովհետև որոշողը առաջին հերթին անձն է, ապա համապատասխան կուսակցությունը, ես հիմա խոսում եմ ի Պաշտոնե, չեմ խոսում որպես կուսակցության վարչության փոխնախագահ, այլ առիթով որպես կուսակցության ներկայացուցիչ հանդես կգամ, կխոսենք նաև կուսակցական որոշումների մասին։ Նոր կառավարությունից մեծ են սպասելիքները նաև ընտրությունների կազմակերպման և անցկացման ձևից։ Կարող եմ վստահեցնել, որ թե տարածքային կառավարման ներկայացուցիչները, այսինքն մարզպետարանը, և թե տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարները չեն կարող իրենց լիազորությունները շրջանցել, այսինքն եթե նրանց առջև խնդիր է դրած ժողովուրդը նրանց պատգամելը կամ տվյալ դեպքում կառավարությունը նշանակել է որպես
համայն կապետի պաշտոնակատար, ապա դա չի կարող ծառայել որպես ընտրությունների ձայն հավաքելու գործիք։ Մենք երկրում փոփոխություններ ենք բերել, հենց հիմք ընդունելով նաև, որ Հայաստանում երբեք վերջին գոնե 25 տարիների ընթացքում արդար ընտրություններ չեն եղել։ Սա մեր համար առանցքային է, շատ կարևոր է, եւ ջանք չենք խնայելու, իհարկե դրանում ներգրաված են լինելու նաև իրավապահ համակարգի ներկայացուցիչները, եւ հավատացեք, ամեն ինչ կլինի, որ անցնեն արդար ու ազատ ընտրություններ։ Իշխանության թեկնածու, որպես այդպիսին, այլևս չի լինելու, հայտարարեց Պապիկյանը։ Չի կարող լինել իշխանության թեկնածու։ Կարող է լինել իշխանության մաս կամ իշխանության ներկայացուցիչ, իշխանության կրող կուսակցության թեկնածու, բայց ոչ իշխանության թեկնածու։ Իշխանությունը, գործադիր իշխանությունը կատարում է իր ֆունկցիաները։ Կուսակցությունը կարող է ներկայացնել իր թեկնածուին եւ պաշտպանել նրա թեկնածությունը։ Բայց կառավարման համակարգը չպիտի ծառայի տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարի ընտրություններում սեփական թեկնածուին անցկացնելու համար։ Այսինքն մեզ մոտ, քանի որ կուսակցությունները, գոնե գիտենք, որ կուսակցությունը եւ իշխանությունը միաձուլված են եղել, դրա համար հնչել է իշխանության թեկնածու։ Հիմա կարող է լինել իշխանության դերակատարումը ստանձնած կամ իշխանություն հանդիսացող կուսակցության թեկնածու, դա կարող է լինել, բայց ոչ իշխանության թեկնածու։ Ավելացնենք, որ Կապան համայնքի ղեկավարի ընտրությունները կկայանան առաջիկա հոկտեմբեր ամսին։